Ամեն տարի օգոստոսի 3-րդ շաբաթը Կապանը նշում է իր տոնը։ Շուրջ 43,000 բնակչություն ունեցող քաղաքը օգոստոսի 17-ին դարձավ 86 տարեկան։ Շնորհավորում եմ բոլոր կապանցիներին, այդքան ուժեղ, հավատարիմ իրենց քաղաքին, ցանկանում եմ խաղաղություն, որ Կապանում միշտ լինի արև, երեխաները շատ լինեն, հայրենիքը լավ պաշտպանեն։ Ինչպես նժդեհն է ասում, հայրենիքներն ապրում են հայրենասիրությամբ, կործանվում նրա պակասի պատճառով։ Ոչ մի անգամ Սյունիքը երբեք ուրիշին չի լինի, Սյունիքը մերն է, մենք Սյունիքի լինի։ Մի կողմ թողնելով հոգսերն ու խնդիրները, կապանցիները բարձր տրամադրությամբ մասնակցում էին համայնքապետարանի կազմակերպած միջոցառմանը։ Որոշակի լարվածություն եւ անորոշություն համայնքում դեռ կա, ասում է Կապան համայնքի ղեկավար Գևորգ Փարսյանը, եւ ընդգծում, որ դա իրենց ավելի ուժեղացնում, համայնքն էլ ավելի շենացնելու եւ ամուր պահելու համար։ Իմ ցանկությունը մեկն է, որ կապանցին Կապանում ապրի լիարժեք, երջանիկ եւ ուրախ։ Եվ իհարկե մենք փորձում ենք դրա համար բոլոր պայմանները ստեղծել։ Այսօր Կապանը կարծում եմ ուրախ է, որ տոնում է իր քաղաքի օրը։ Մտահոգություններ առհասարակ միշտ էլ կան, պատերազմի արդյունքում ունենք հետևանքներ, եւ մինչ այսօր այն խոսույթները, որոնք որ շրջանառվում են, որոշակի անհանգստություն են պատճառում, որոշակի անորոշություն կա, եւ սրա հետ կապված որոշակի լարվածություն կա։ Տոնական օրը հագեցած էր մշակութային զանազան միջոցառումներով, մրցույթներով եւ համերգային ծրագրով։ Հյուրերը նախ մասնակցեցին Կապանի մշակութի կենտրոնի պատմության ներկապնակը խորագիրը կրող ցուցադրությանը։ Այստեղ ներկայացված էր 1979-ից 2005 թվականների կենտրոնի մասին պատմող լուսանկարները։ Մշակութի կենտրոնի մեծ դահլիճում մեկնարկեց Կապանը Սյունիքի թագավորության մայրաքաղաք կարգախոսը կրող հանդիսավոր նիստը։ Ցերեկույթին մասնակցում էին Սյունիքի մարզի համայնքների ղեկավարներ, падգամավորներ, Կապանի պատվավոր քաղաքացի Հակոբ Ազանչյանը, Իրանի Իսլամական Հանրապետության Սպահան քաղաքի պատվիրակությունը եւ այլ պաշտոնատար անձիկ։ Պաշտոնական համերգն ամփոփվեց Զանգեզուր ժողովրդական պարի համույթի հնգամյակի հոբելյանական համերգային ծրագրով։ Ցանկացած քաղաքի պատմություն կերտվում է իսկ բնակիչների կողմից, ուստի օրվա միջոցառումների շարքում իրենց ուրույն տեղն էին գտել նաև հայտնի կապանցիների կյանքը ներկայացնող տեղեկատվական վահանակները։ Տավերս մշակութային հասարակական կազմակերպության նախագահ պատմաբան Գրիշա Սմբատյանի կազմակերպած «Կապանցիներ, թաքուն աշխարից լույսի աղբյուրներ» խորագրով ցուցադրությունը անտարբեր չթողեց այցելուներին։ Յուրաքանչյուր այս օրը մեր ՀԿ-ն ցուցադրություն է դնում, ես աշխատում եմ հետողությամբ։ Մենք ցուցադրել ենք 65 վահանակ ունենք, որոնք ներկայացնում են հիմնականում կապանցիներին, մի քանիսը առնչվում են Կապանի հետ, ինչպես նաև կապանյան ծագումով անհատներ, որոնք եվրոպական կամ ռուսական բոհերի կրթություն ունեն։ Նրանք լուրջ մարդիկ դուրս եկան, ծառայեցին հայրենիքին, գյուղերին, գյուղաշխարհին, մի ցավալի փաստ։ Նրանք, տեսեք, բժիշկներ, ինժեներներ, տնտեսագետներ, ամենատարբեր մասնագիտությունների տեր մարդիկ են, բայց նրանց մեծ ամասնությունը խորհրդային քաղաքական բռնարարքների զոհ են։ Ցուցադրությանը հետևում էր նաև կապանցի ԱԺ-ի պատգամավոր նկարիչ Դավիթ Դանելյանը, որը եկել էր հարազատ քաղաքի տոնը նշելու։ Կապանցի պատգամավորն իրեն բախտավոր է համարում Կապանի պես գեղեցիկ ու պատմական քաղաք ծննդավայր ունենալու համար։ Օգտվելով առիթից կշնորհավոր եմ բոլոր սյունեցիներին, Սյունիքի մայրաքաղաք, մեր Կապանի տոնը, շնորհավորում եմ բոլորին, Կապանը մեծ պատմություն ունեցող քաղաք է եւ տվել է շատ մեծ ворթիներ եւ ունեցել է շատ մեծ հաղթանակներ, իհարկե ունեցել է նաեւ ձախողումներ։ Կապանը ապրում է եւ Կապանը զարգանում է, գեղեցկանում է
Կապանի քաղաքացիների, Կապանում ապրող քաղաքացիների շնորհիվ նաև շնորհակալություն եմ հայտնում բոլոր մեր քաղաքացիներին, որ այսպիսի խնամքով, այսպիսի մաքուր են վերաբերվում մեր քաղաքին։ Կապան քաղաքի օրվա նվիրված տոնական միջոցառումների շարքն ամբողջացրեց համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ հիմնված բրոնզքամարտի մասնագիտացված դպրոցի բացումը։ Նոր եւ անհրաժեշտ գույքով հագեցած մարզադպրոցում անվճար մարզվելու հնարավորություն կունենան 8-ից 18 տարեկան աղջիկներ ու տղաներ։ Մոտ 100 երեխա կարող է ստեղ մարզվել։ Ցովենք, որ սա հիմք կհանդիսանա, մի քանի տարի հետո կունենանք հայտնի մարզիկներ։ Սեպտեմբերից խմբերը կհամալրենք ու կանցնենք ակտիվ աշխատանքի։ Մարզական միջոցառումների շրջանակում զբոսայգում անցկացվեց նաև նարդու, շախմատի և շաշկու մրցաշարեր։ Տոնական օրը լավ առիթ էր հյուրերին ներկայացնելու նաև ստեղծագործող, արարող կապանցիներին նրանց աշխատանքները։ Համայնքապետարանը կազմակերպել էր ցուցահանդես վաճառք, որտեղ իրենց յուրատեսակ արտադրանքով ներկայացել էին շնորհաշատ կապանցիները։ Քաղաքի բնակիչները և հյուրերը շրջում էին տաղավարներով ուսումնասիրում և գնումներ կատարում։ Կապանի օրը ամփոփվեց համերգային շքեղ հրավառությամբ, ներկաները վայելեցին և դասական, և ժամանակակից երաժշտություն։